Գիտեք, որ Հատիս լեռան փեշերին այստեղ մարդիկ ապրել են դեռ քարե դարից, բայց այսօր մարդիկ այստեղ գալիս են բոլորովին այլ նպատակով։ Առհասարակ հարության տոնից հետո մինչև համբարձման տոն այս 40 օրերի ընթացքին ամեն կիրակին մի անվանում ունի եւ հետաքրքիր է կոչվում է նաեւ այս կիրակիները գունագեղ կիրակիներ եւ այս կիրակին կանաչ կիրակի է կոչվում կամ աշխարհամատրան կիրակին եւ այս օրը հռչակված է Ակունք համայնքի Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցիների ուխտի օր։ Հոսքը հավատացյալների դեռևս գալիս է հին ժամանակներից, որովհետև Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցիները 5-ից 7-րդ դարեր են եւ հարուստ պատմություն ունեն ու բազում բժշկություններ, հրաշագործություններ են կատարվել այստեղ։ Այսօրն է հենց հռչակված Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցիների ուխտի օր, որովհետև կապված է ուղիղ Պետրոս Առաքյալի հետ, քանի որ մեր Տեր Հիսուս Քրիստոս Պետրոս Առաքյալին ասաց դու այն վեմը կլինես, որի վրա իմ եկեղեցին կհիմնվի եւ քանի որ Պետրոս Առաքյալի անունն են կրում նաեւ Պողոս Առաքյալի այս եկեղեցիները եւ մեր հայրերը իմաստնաբար նաեւ հաշվի առնելով այդ հանգամանքը նաեւ կապել են եւ բերել են հաստատել են հռչակել են Սուրբ Պողոս Պետրոսի ուխտի օր։ Իբրև Քրիստոսի եկեղեցու հետևորդներ եկեղեցում մեր աղոթքն ենք անում եւ մեր խնդրանքներն ու աղերսներն ենք առաքում առ Աստված եւ վստահ եղեք, որ բոլոր աղոթքների պատասխանները ստանում ենք։ Տերը Հիսուս Քրիստոս ասաց. Ինչ որ հավատքով խնդրեք իմ հորից, կտրվի ձեզ։ Եվ այսօր իրապես այդ օրն է եւ բոլորը գալիս են հավատքով խնդրում են եւ ստանում են իրենց աղոթքի պատասխանները։ Աստված թող օրհնի այս օրը եւ Տիրոջ հարության շնորհները թող շնորհազարդեն այս բազմահազար հավատացյալներին եւ հարության լույսը թող լուսավորի իրենց հոգիներն ու սրտերը եւ հարության ջերմության մեջ մնան այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։